առանց որևիցե առիթի հարվածներ էր հասցնում։ Կանգնելիք խփվում եք, դուք ինչու չխփեցիք նրան։ Իսկ կողորտից էր բռնել էի հեղտելով։ Նմանատիպ հրեշի հետ հնարավոր չի ապրել։ Մենք մեր ամուսնու ողը պիտի հանենք, որ լավ մամա լինի, չէիր գնա։ Չեմ ուզում ինքը յետքը։ Բաց այդ ճնշում կա երեխայի վրա։ Ուրեմն պետք է այդ իշխանական օղակը չլինի, որ այդ երեխաները ալկոգոլիկի ու հիստերիկի մոտ են քանի ամիս ա։ Ես ինքը երեխին կմորտեմ։ Ու իրոք ինքը դանակը վերցրեց, որ երեխին պիտի մորտի։ Նա շատ վտանգավոր է բոլորի համար։ Առաջարկում եմ հավաքվել կանանցով գնալ եւ ծեծել այդ տղամարդուն գոնը։ Վճռական հարվածներ դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։